շնորհակալություն եկել եմ այս խնդրանքով։ Առաջինը մեր Արցախը հետ տան վերադառնանք մեր Արցախ, մեր տները։ Ավելի շուտ ես երկու անգամ եմ տարահանվել, մի անգամ Հադրութից, նորից հետ գնացի Ստեփանակերտ, հրաժարվել եմ սերտիֆիկատից, ասել եմ ես մեր հողու ջուրն եմ ուզում, չնայած տեղել ա մեր հողու ջուրը, բայց ես 45 տարի այնտեղ ամուսնացել եմ, դե մեծացել եմ, ամուսնացել եմ, 5 հատ երեխա եմ ունեցել, դե ապրել եմ, իմ կյանքը դեղ ա անցկացել, իմ մանկությունը, իմ հիշողությունը սաղ դեղ ա, հետ եմ գնացել 20 թվին նորից Ստեփանակերտը, տուն եմ ստացել, քանի որ երեխա զոհվել ա պատերազմում, 44 օրյա պատերազմում, համ տղես ա զոհվել, համ փես ա։ Հետ գնացի դեղ ապրեցիք, չեմ պատկերացրել, որ կարող ա Ստեփանակերտն էլ տրամադրվի թուրքերին, այսօրվա դրությամբ մենք կարելի ասած դռնե դուռ ենք ընկել, բայց այն արձագանքով եմ եկել, որ ինձ պատասխան տան, եթե մենք չենք գնալու Արցախ, եթե իրանք կոնկրետ երևի ավելի լավ կիմանան, որ իրանք մենք չենք գնալու Արցախ, մեզ գոնե մեր երեխու շիրիմները բերեն, մենք կարողանանք, գոնե մեր երեխեքի գերեզմաներին մի ծաղիկ դնենք, մեր երեխեքի շիրիմները մաքրենք, մաքուր լինի։ Ես ձեր անուն ազգանն կասեմ։ Իմ անունս Ասլյան Անուշիկ։ Անուշիկ, ձեր քանի զոհ եք ընտանիքում ունեցել եւ ձեր զոհվածների անունը։ Իմ տղաս Ասլյան Արտուրու, մեկ էլ փեսաս աղջկաս ամուսինը Բադասյան Արմենը։ Մարտական Խաչովա, դաժու մարտական խաչ են տվել։ Իրան այդ մարտական խաչի այդ գումարներն էլ չի ստանում, իր երեխեքի նպաստներն էլ են կտրել, երկու անչափահաս երեխա ունի, աղջկաս համար շատ դժվար ա, չգիտեմ 50-ական հազար միանվակ ստանում էր, բայց հիմա այդ գումարը չեն տալիս։ Ինչքան ժամանակ ա չեն տալիս։ Արդեն ինչա որ ամսի սեպտեմբերի 19-ին պատերազմը սկսել ա, դրանից ի վեր արդեն այդ գումարը չկա, բայց ինքը եկել աստե օպերացիա արել, բլոկադայի ժամանակ մի զորով ռուսների հետ ուղարկեցինք ստե օպերացիան արեց, այն հետ չկարողացավ գա, իր ամուսնուն մի քանի կոպեկ ուներ իր հաշվին, միանվակ որ տվել են, ինքը այդ գումարով տուն առավ, բայց ինքը իրան տունը ստացել ա Ստեփանակերտում, իրա պահած այդ գումարից տունը առավ, որպեսզի երեխեքը չեն կարողացել վարձը տան, գոնե այդ մի քիչ գումարով առել, Նիսենյականոց բնակարան զորով ապրում են։ Իսկ դուք հիմա որտեղ եք ապրում։ Ես հիմա ապրում եմ Չարենցավանում, վարձով եմ ապրում, միչև որ տեսնանք մեր հարցը ինչպես ա լուծվում, տան հարցը ինչպես ա լուծվում, երկրորդ կարգի հաշմանդամություն ունեմ, քանի որ տղա զոհվել ա, այդ նույն օրը ինձ ինսուլտ խփել ա, կոմայի մեջ եմ ընկել, մի քանի օր հետո իմացա, որ իմ բալաս չկա արդեն, ապրում եմ, ճիշտ ա, դեղերով ապրում եմ, բայց էսի ապրել չի էլի, որ ապրում ենք։ Ամուսինս 90-ական թվականների պատերազմի մասնակից էր, հաշմանդամություն ունի, նորից ա գնացել պատերազմ, երկու տղերքս ամուսինս, ես քիչ եմ էլ պատկերացրել, որ որևէ մեկը կարող ա ողջ վերադառնա, ամուսինս զասադա անգել, տղաս զոհվել ա, էմի տղաս էլ Փառք Աստծո հասել ա տուն։ Իսկ կառավարությունից ինչ հույս ունեք, արդյոք ձեր հարցը կառավարությունից ասած, կառավարությունից կարելի ասած ինձ արդեն հույս չունեմ, այն պատճառով, որ մեզ տուն են տվել, իմ տունս կորցրել եմ Հադրութում, ինձ համ տուն են տվել, համ էլ որպես զոհվածի ծնող առաջնահերթ տուն են տվել, ու էդ էլ եմ կորցրել, չգիտեմ ես ինչ մտածեմ, եթե այդ տունը պետք ա կորցնեի, ժամանակին ասեի մեր երեխուն տեղափոխեին գոնե Եռաբլուր, չգիտեմ ինչ ասեմ, էլ ես չեմ կարողանում արդեն, չգիտեմ ինչ մտածեմ, կարելի ասած, բարավարությունից դե թող դուրս գան, մեր պատասխանը տան, ասան կամ մերեք, կամ էլ չգիտեմ մի ձևով օգնում եք ձեզ, չես էլ իմանում ինչ ասես, տան մասի խոսես, երեխուտ մասի խոսես, չես կարողանում հասկանաս, թե ինչի մասին խոսես, որ գոնե այդ մի հարցը լուծվի։ Ես կնախնդրեի վերադառնանք մեր տները, ամենաճիշտը, ինձ համար հաճելի չի, ես գամ Երևան ապրեմ, իմ համար հեչ հաճելի չի, ես կուզեմ մեր տունը, տանը լինեմ, իմ երեխեքի մանկությունը դեղ անցել, իմ մանկությունս դեղ անցել, ես իմ հարևանի տղու հետ եմ ամուսնացել, 41 տարի ապրել եմ այդ գյուղում, ինձ համար հաճելի չի Հայաստան ապրելը, ոչ թե սաղս էլ հայեր են, ճիշտ ա, բայց ով որ մանկությունը որտեղ որ անցակացնում, էդի մի ուրիշ հիշողություն ա,
չեմ կարողանում համակերպեմ։ Գոնե, եթե չի ստացվելու, եթե չենք հետ չեն գնալու, գոնե, ես արդեն չգիտեմ ինչ մտածեմ։ Գոնե մեր երեխեքի շիրիմների համար մի բան մտածեմ։ Գոնե նենց մի տեղ սարքեն, ես տանեմ իմ երեխու, թեկուզ նկարի մոտ մի հատ ծաղիկ դնեմ։ Բայց ոչ մի լուծում չկա, ես այդ կնախնդրեի։